Գոհր Սարգսյան, ՀՅԴ Հայաստանի երիտասարդական միության անդամ։ 2016 թվականին ՀՅԴ հեմի միջոցով ապրիլյան պատերազմի ժամանակ գնացինք Արցախ, այդ առաջին մկրտությունը անցել էինք։ Արգիշտը սովորականի պես զանգեց, ուր ես, ինչ ես անում, սկսել է, արի, այդ պահին, որ հասկացա, որ ամեն ինչ լուրջ է արդեն, մի պահ ամեն ինչ կանգնեց, մենակ մի միտք էր, գնալ շուտ հասնել Արցախ, կանգնել զինվորի կողքին եւ այն տարիների դաստիարակությունը, որ ստացել էինք ՀՅԴ-ի միջոցով, Դաշնակցության միջոցով, պաշտպանել հայրենիքը, կանգնել հայրենիքի կողքին եւ այն տղերքը, պետոները, կարոտները, դուշմանները, որոնցով որ մենք դաստիարակվել էինք, որոնց սխրանքները որ լսել էինք, միշտ սպասել էինք, որ երբ մեր հերթն էլ գալու, երբ գալու ժամանակը, որ մենք էլ հնարավորություն ունենանք հայրենիքի համար ինչ-որ գործ անել։ Րոպե առաջ մենք ուզում էինք հասնեինք Արցախ։ Բնականաբար ոչ էլ մեր հարազատներին, ընտանիքի անդամներին հաջողել չենք արել։ Միանգամից մեր իրերը վերցրել ենք, մենք արդեն գիտեինք, որ մեկս որ ջոկի մեջ էինք, որ վաշտի մեջ էինք, ինչ կազմով ենք, 16 թվականից հետո պատրաստվում էինք, վարժանքներ ենք անցել։ Մադաղից երբ որ իջանք, մենք ունեինք մի հրամկազմ, որը այդ մարդկանց հետ ամենտեղ կարելի է գնալ։ Տեղում կողմնորոշվեցին, տեղում հասկացան իրավիճակը, հասկացան, որ այս պատերազմը 90-ականների պատերազմը չի, այն պատերազմով ինչով որ իրանք անցել են, հասկացան ինչ պետք է անենք, որ մինիմում քիչ կորուստներ ունենանք եւ իրենց որոշումների արդյունքում, իրենց շուտ կողմնորոշվելու արդյունքում մենք ունեցել ենք համեմատաբար քիչ զոհեր, քիչ վիրավորներ եւ մեր հիմնական զոհերը եղել են ուլևո են եղել, այս փամփուշտից են եղել եւ շատ քիչ զոհեր ունենք, որ արկի պայթունից են եղել կամ անօդաչու սարքից երբեք զոհ չենք ունեցել, քանի որ շուտ հասկացան ինչի մասին է խոսքը, ինչ պատերազմ է եւ մենք բոլորս մեր հեռախոսները անջատել ենք, տեղաշարժվելուց տեղափոխվել ենք իրարից 20 մետր հեռավորության վրա, որը շատ կարեւոր էր, թե հեռախոսը, թե տեղափոխվելը, դա մեր կյանքն է փրկել, հեռախոսները հատկապես մեր կյանքն է փրկել եւ չգիտեմ մնացած տեղերը թերահանգները եղել են, մոբին թերահանգը եղել է։ Մեր ընկեր Անդոն տարածքը ուսումնասիրելուց բունկեր գտավ։ Մենք տեղավորվեցինք բունկերում, արդեն մեր տեղն էր, սպասում էինք հրամանին, թե ինչ գործողություն պետք է անենք։ Մեր առավելությունը ինչն էր մնացածից մոբից, մյուս կամավորներից, որ մենք իրար ճանաչում էինք։ Ճանաչելը ընկերներով էինք, շատ մոտիկ, ամենօրյա ընկերներով էինք։ Եվ այդ զգացողությունը, որ ընկերոջդ հետ կռիվ ես գնում, պատրաստ ես մեռնելու, չեմ կարող նկարագրեմ ու մեզ կապում էր մեր հայրենիքի պաշտպանության հարցը։ Ինչից էինք մենք վախենում, մեկս մյուսին կորցնելուց։ Ամենամեծ վախը պատերազմի ընթացքում այդ եմ ունեցել ես։ Ուրիշ մեծ վախ չեմ ունեցել, արկերի պայթունից 1-2 արդեն սովորեցինք։ Ամենամեծ վախը ընկերներիցս ինչ-որ մեկին կորցնելն է եղել։ Երբ առաջի անգամ լսեցի, որ Արսենը վիրավորվել է, ամսի 4-ին Մադաղիսում, այդ պահին ինձ հազիվ զսպեցի, ինձ հազիվ պահեցի եւ նույն ձևի տեսա, թե ինչ ձևի Հովոն իրան ինչ ձևի պահեց, կարողացանք այդ պահին մեզ սառնասիրտ պահել, բայց ներքուստ համ հասկացա Հովոյի մոտ ինչ է կատարվում, համ հասկացա, որ կատարում այն ինչ հետ է կատարվում։ Հետո այդ վախը ավելի ավելացավ, երբ հարազատ եղբայրս եկավ, 10 օր հետո միասին էինք, անընդհատ մտածում ես, թե ընկերդ, աղբերդ այս պահին անվտանգ լինեն, դու քո մասին չես մտածում։ Այդ ամենամեծ վախը այդ է եղել պատերազմի ընթացքում, ինչն է ամենակարևորը, որ սառնասիրտ լինես։ Մեր մեջից ամենամեր սառնասիրտը Արգիշտն է։ Մեր դասակի հրամանատարն է։ Արգիշտից էլ էր այդ սառնասրտությունը շատ փոխանցվում, որ շատ կարևոր է պատերազմի ընթացքում։ Եթե անգամ զոհել կա, նորմալ է, այդ է գինը,
էտագինը հայրենիքի համար ու իրականում էտագինը երբ 90-ականներին տղերքը հաղթել էին ավելի դժվար պայմաններում էին հաղթել վստահ եմ այն ժամանակ են եղել փախնողներ են ժամանակ են եղել մարդիկ որ չեն ուզեցել գնան պատերազմ բայց այն ժամանակ կար հաղթելու կամքը այն ժամանակ օրվա որոշողները մտածում էին մենակ հաղթելու մասին որը շատ կարևոր է պատերազմի ընթացքում շատ կարևոր է որ քո հրամանատարը մտածում է մենակ հաղթելու մասին ցավոք սրտի այսօրվա մեր ղեկավարությունը այսօրվա մեր այդ բառն էլ չեմ ուզում ասեմ գերագույն գլխավոր հրամանատարը իր տեսակով ինքը երբեք չի մտածել հաղթելու մասին առհասարակ Արցախը երբեք օրակարգ չի եղել իրանց համար ու մենք պատրաստվել էինք տրամադրվել էինք երկարաժամկետ պատերազմի մեր պատկերացումների մեջ կար որ նվազագույնը 2 տարի դեռ Արցախում պետք է լինենք մեր սաղ ծրագրերը այդ ձևով էինք կազմում արդեն որտեվ իրոք չէինք պատկերացնում որ պետք է մենք պարտվենք պետք է զիջենք հա գիտեինք որ ներքևում վիճակը լավ չի Թշնամին շատ է խորացել, բայց դե նաև գիտեինք, որ 92 թվականին համերասաղ վերցրած են եղել Ստեփանակերտն է մենակ մնացել կողքերով Շուշիով, այսինքն պետք էր դիմանալ ուղղակի, պետք էր ճիշտ կազմակերպել, ճիշտ հրամաններ տալ, ճիշտ մարդկանց ներգրավել, որոշումներ կայացնելու մեջ, ամեն մեկը չգնար մտներ բունկեր ու այս տեսակ բաներ պետք էր մարդիկ որ գործից հասկանում էին ինչ է պատերազմը ու ինչ ենք մենք ուզում որպես պետություն որպես ժողովուրդ երեք մեր ավակ ընկերներից մեկը մի ճիշտ բան ասեց երկար եմ մտածել դրա շուրջ ոչ թե Հայաստանն էր Արցախի անվտանգության երաշխավորը այլ Արցախն էր Հայաստանի անվտանգության երաշխավորը մենք անվտանգ չենք այսօր մենք վտանգված ենք այսօր ստեղ մենք Երևանում նստած վտանգված ենք այդ Արցախը այդքան մեծ նշանակություն ուներ ու մենք բոլորս հասկանում էինք այսօր ես վստահ եմ որ մի օր մենք հետ ենք գնալու ենք Արցախ ու հետ ենք գալու հաղթած անկեղծ ասած չխաբենք մենք մեզ բոլորիս համար պարզ է որ այդ մոբ հասկացողությունը այս ամբողջ տարիների ընթացքում ոչ թե մենակ վերջի ճիշտ չի կազմակերպվել այդ մարդկանց պարբերաբար չեն հավաքել շատ կարևոր է նշեցի իրար ճանաչելը իրար հետ ապրելը հասկանալ ինչ խնդիր ես դու լուծում այդ ամեն ինչը գիտեինք որ չկար սակայն պետությունը բանակը պարտավոր էր որ այդ մարդկանց երբ որ բերում է Արցախ չբերի ուղակի ավտոբուսով բերի ինչ-որ մի հատ հատված դուրը բացի իշնեն ու կանգնեն ու արդեն էդ էր բարդակը էդ էր բերեցին ավտոբուսներով լցրեցին ես Մադաղիսում եմ տեսել չկար մարդ որ համակարգեր այդ մարդկանց չկար մարդ որ այդ մարդկանց ասեր որ հեռախոսներդ անջատեք չգիտեմ արկերի հրետակոծության տակ ռազվոդ մի արեք բարեկամ ունեմ, բարեկամի տղա ունեմ, խոսում էի այդ վաղտ հետը, ասում էր ավտոբուսներով բերել են անտառներ, մեզ մոտիկ էր, անտառներ լցրել են, մարդ չկա, այս չկա, այն չկա, պանիկայի է, խփում են, այսինքն ու ես հասկանում եմ իրավիճակը, բայց դուխ եմ տալիս, նորմալ է, լավ է սա, հենց Մադաղից գաս հարցրադաշնակները որտեղ են մեր մոտ արի ու կազմակերպվածությունը 0 կարգ ու կանոնը 0 այդ դրանք բաներ են պատերազմի ընթացքում հատկապես այս պատերազմի ընթացքում որ կյանք էր փրկում մեղավորը իմ համար օրվա իշխանություններն են կազմակերպվածությունն է այս 2.5 տարվա ընթացքում մենք շատ նույն կորոնավիրուսը որ համարում էին պատերազմ բայց տեսանք ինչ ձևով կազմակերպեցին մեղավորը այն էր որ մարդիկ չէին հասկանում ոչ մի բանից այսինքն լավ տեսնում էին չէ վարչապետը մտնում ստատուս էր գրում որ հավաքվեք 30 հոգով մեկին նշանակեք հրամանատար չգիտեմ մի հատ այդ տնից կասկա վերցրեք գնա այսինքն լուրջ չի ընթացքում 4 օր եկանք գնացինք եւ որ տուն մտա չէի ասել տնեցիկին որ գալիս եմ հենց էվի տպավորություններ ոնց որ այն աշխարհից հետ եմ եկել տուն էլի տնեցիկի մոտ
բայց հետո նույնն էլ ընկերներիս մոտ էր, հետո հանգստացրի, որ նորմալ է, բան չկա, հետո որ եղբայրս եկա вообще վատ վիճակում ծնողներս հայտնվեցին, երկու երեխա ունեն, երկուսն էլ Արցախում են ու անընդհատ լսում են դե որ զոհեր ու սկզբի այն մարդիկ ովքեր սկզբից եկել էին, հետո հետ գնացին, մի մասը փախնելով, մի մասը չգիտեմ, այդ մարդիկ եկան ստեղ ու պանիկա տարածեցին։ Այդ 4 օրը որ մենք հետ էինք եկել, մեզ մարդիկ նայում էին էլի գնալու ես, բան, այսինքն չէին հավատում, որ նախ մենք հետ ենք եկել ու այն ձևի պանիկա էին դրել այդ մարդիկ, որ կարծում եմ դա էր ծրագիր, որոշակի ծրագրի մի մասն էր, որ կամ պետք է փախնես կամ մեռնես, երկու տարբերակ է, սաղին ասում ենք, որ չկա այդպես բան, պատերազմը նորմալ է, զոհեր պետք է լինեն, դա գինը, հայրենիքը պահելու գինը դա, այսինքն բան չեմ բաժնում այնտեղ։ Ելքերը միանշանակ ուրիշ կարար լիներ։ Վստահ եմ, որ այս իշխանությունները չլինեին, ուրիշ կարար լինել։ Չգիտեմ, ես նախկին իշխանություններին չեմ համակրել, բայց վստահ եմ, որ նախկին իշխանությունները լինեին, սենց չէր լինի։ Այսինքն կա փաստ, չէ, որ եթեներով, կարողաներով չխոսանք։ Եղավ ապրիլյան պատերազմ, թշնամու խնդիրը նույնն էր, թշնամու ծրագիրը նույնն էր, ապրիլյան պատերազմը կանգնեց 4 օրվա ընթացքում մեր հաղթանակով։ Թշնամին ունեցավ մոտ 2000 զոհ, մենք 110 զոհ ունեցանք։ Ապրիլյան պատերազմի ժամանակ էլ ենք մենք եղել, մենք ապրիլյան պատերազմը հաղթել ենք։ Ու այն մարդիկ, ովքեր ապրիլյան պատերազմը այս 4 տարիների ընթացքում քարոզչության արդյունքում ներկայացնում էին պարտություն, այդ մարդիկ չասեմ ոչինչ չեն հասկանում, շատ լավ են հասկանում ինչ են անում, այդ մարդիկ չեն գիտակցում ինչ բան է հայրենիքը, ինչ բան է պետությունը, ինչ բան է բանակը, կամ գիտակցում են իրենց ծրագրերը ուրիշ բան է։ Այսօրվա իշխանությամբ ինչն է կարևոր իրանց գնալու, որ այս հատկապես Նիկոլ Փաշինյանի, որ իրան մնալով չի լինելու այդ միասնականությունը, կայունությունը չի լինելու, որտեղ այդ մարդու տեսակն է քաոս ստեղծել, բաժանել, անընդհատ քաոս լինի, որ այդ քաոսի մեջ ինքը չի կարող հանդարտ պայմաններում, միասնականության պայմաններում չի կարող իշխել։ Ամենակարևորը միասնականությունն է։ Ով գալու հետ կապված մեր ժողովուրդը միշտ փրկիչներ է մանեկել, անհատ մարդ է մանեկել։ Իսկ իմ համար կարևոր է, որ համակարգ ստեղծվի։ Կարևոր է, որ մարդիկ գան, ովքեր ունեն փորձ, ունեն հայրենիքը սիրելու այդ բանը ունեն, կամքը ունեն, թիմեր պետք է գան։ Ոչ թե անհատ մարդ պետք է գա, անձ պետք է գա, այլ թիմ պետք է գա, պրոֆեսիոնալ թիմ ու երգիրը այս վիճակից հանի։ Ու շատ կարևոր է, թե մենք ամեն մեկս մեր մեջ հարց տանք, թե մենք ինչ երգիր ենք ուզում տենանք, ինչ պետություն ենք ուզում տենանք, որն է ոչ թե 5-10 տարի, այլ երկարաժամկետ 50, 60, 60, 100 տարի հետո մենք ինչ պետություն ենք ուզում տեսնել։ Ես իմ մեջ այդ հարցի պատասխանները գտել եմ։ Կարևորը պետք է մեր պետության հիմքը լինի ազգային։ Անկախ նրանից, թե ինչ կուսակցություն կգա, ինչ անհատ կգա, մեկ հստակ կարմիր գիծ մենք պետք է ունենանք, որ բոլորը իմանան, որ այդ կարմիր գծից են կողմ, այդ ազգային կարմիր գիծ պետք է ունենանք, որ բոլորը հասկանան, որ այդ կարմիր գծից անցնել չի կարելի։ Ինքը իր տնտեսական, չգիտեմ, SSN ծրագրերը ունենա, բայց հստակ պետությունը պետք է ունենա մի հատ գիծ, մի հատ ճանապարհ, որ հիմքը լինի, որ անկախ նրանից թե դաշնակցությունը կլինի իշխանության, հանրապետականը, ԿՊ-ն, թե չգիտեմ ով, իրանք պետք է իմանան, հիմքը էս պետք է լինի, էս ճանապարհը պետք է լինի, մնացած արդեն դեկորատիվ բաներ փոխեն, որ ամեն անգամ որ չհայտնվենք այս իրավիճակում, ամեն մեկը չգա իր պատկերացրածով բաներ փոխի ու հասնենք այս իրավիճակում։ Ու ամենակարևոր, շատ կարևոր կրթությունն է, թե այդ էլիտան, որ այդքան ասում են, ինչ էլիտա ենք մենք ուզում ունենանք։ Դա պետք է գա մանկապարտեզից, դպրոցից, շատ կարևոր է։ Այդ ազգային դաստիարակությունը, պետական մտածելակերպ ու մարդկանց պետք է դպրոցում տան պետական մտածելակերպ, որ անկախ նրանից թե
վաղը միսօր դպրոցն է, նույն մեր հասարակությունից չեն, չէ՞ գալիս եւ պետության ղեկին նստում։ Անկախ նրանից թե որ կուսակցության միջոցով այդ մարդը կգա եւ պետության գլխին կնստի, ունենա ազգային եւ պետական մտածելակերպ։